Ինչ արժե այն հավատքը, որ չի կարողանում նմանվել Հիսուսին, որ ամեն օր մի բան չի անում նմանվելու համար Հիսուսին։ Ուրեմն չկա այդ հավատքը, ուրեմն այդ հավատքը ուրիշ բանի համար է, Աստծուն շահագործելու համար գուցե, Աստծուն օգտագործելու իր շահերի, երկրավոր փառքի, ինչ որ բաների համար, բայց եթե դու իսկապես ընդունում ես Հիսուսին, ճանաչում ես Հիսուսին, իսկապես ունես ճիշտ հավատք, դու պարտադիր սա պիտի անես, ամեն օր բացես գիրքը, կանգնես նրա առաջ, ասես ուզում եմ քեզ նմանվել։ Ու ամեն օր մի բան փոխիր ու դու կնմանվես նրան։ Սա անվերջանալի մի պրոցես է, բայց բոլոր պոտենցիալը ունես հասնելու։ Հակառակ դեպքում Աստված չէր գրի Քրիստոսի ամբողջական հասակի չափը ունենալը։ Այսինքն կա լրիվ պոտենցիալը, հնարավորությունը այդ մակարդակին հասնելու, այդ կատարելությանը հասնելու։ Ուղղակի պետք է աշխատանք թափել, ջանք անել։ Ու վերջում ես հավատում եմ, երբ որ մենք այս աշխարհից հեռանանք, ամենաթանկ բանը Աստծո մեր սա է լինելու, թե մեզանից ամեն մեկը ինչ չափի է հասել Քրիստոսին նմանության մեջ։